Մեր մոտ հատուկ մսի պահեստներ բերեցին, տեղադրեցին, հացահատիկի պահեստներ, գոսպիտալներ, 7 համալիր կար առողջապահական։ Մենք այդ 7-րդ բանակում ենք հաշվել։ Մեզ ասեցին դա ձեր համար չի, դա գոսպիտալ է, 4 միլիոն զինվոր պետք է մերձավոր արևելքում սովետական զինվոր տրվի, այսինքն դա մեր համար 7-րդ բանակը ինձ ես որպես այդ պաշտոնյա, որ ասում է չէ, ասես դա ձեր համար չի, դա մեր պահեստն է, մեր բանակի համար, սննդամթերքը նույնպես այստեղ էին պահում։ Եվ իջիկ դարձավ ամեն ինչ, հա։ Դե ասում եմ այդ ծրագիրը չկա, այսինքն ռուսները հիմա չեն ուզում Իրաքը գրավել։ Նույնը իրենք Սիրիայում արեցին։ 50 տարի է Ասադ ընտանիքը գերգրբակ էր Ռուսաստանի։ Ինչ արեցին։ Մենք այդ բոլորը տեսել ենք, այդ Սիրիան վերջի վերջին արարն է։ Արարն է, այո։ Դες դրա համար ասում եմ, նրանք գնալու են։ Ես ձեզ որպես գաղտնիք ասեմ, ռազմական գաղտնիք բացեմ։ Անձամբ ինձ որպես վետերան պատերազմի հրավիրել էին վերջերս սահման։ Ես գնացի ամրոցներ տեսա, բետոնապատ, բունկերներով, հրետանիով եւ այլ։ Այսինքն մեր երկիրը պետք է հույսը դնի իր վրա, իր սպառազան։ 7-րդ բանակի մնացորդը 102-րդ ռազմական հենակետը չի կարող ներծառայել։ Թող գնան եւ ասեմ մենք խերով բարով։ Այո, երաշտություն։ Ջուր էլ գտանք, չէ, այդ սովորույթը գա ժողովրդային։ Այո, ջուր լցնի, չէ, ջուր չենք լցնի, հետ կգան։